Սովետաշեն գնացել ենք նկարահանման, Զորամասի դեմը եկանք մեքենայով կանգնեցինք ու ինչ որ այդ մեր բաներն ենք դզում, բլախներ, գլխարկներ, բան, որ պիտի մտնենք Զորամաս ու կողքը մի հատ մեքենա է կանգնած, տղերք են երևի եկել են տեսակցության բան ու տենց շատ անշնորհք սկսեցին կատակներ անել։ Տենց հասկանում ենք, որ մեր մասին է, ինչ որ բարձր ծիծաղում են բան, սա սենց գնում եմ էլի ատամն են սրում, կրճտացնում եմ, որ բան ասեմ, բան, ասում եմ լավ, տղեկ, ուշադրություն մի Անշնորհ դարձրեք։ կատակները մեր մասին է, թե Արտուրի մասին է։ Չէ, օբշի մեր Օբշի, վրա։ օբշի մեր մասին է։ Այն որ տենում են ոգևորվում Այն որ են։ ոգևորվել են ինչ որ անհամ կատակներ, բան, լավ, ասում եմ ուշադրություն մի դարձրեք, անդադ փորձում եմ մեղմեմ էլի այս սիտուացիան, բան։ Վերջը տեսանք որ շատ է, տղերքից մեկը ասեց հանգստացեք էլի տղերք, որ դերասաններ ենք, այդ չի նշանակում էլի որ կարաք ասենք անհամ կատակներ անեք, վերջը տենց չի։ Ու ստեղ տենց բան եղավ։ Խոսակցություն, վիճաբանություն սկսվեց, բան։ Հիմա մերոնք տաքանում են, նրանք տաքանում են, մեջտեղ ընկել եմ, ասում տղերք, մի արեք բան էլի, եկեք բան Ոնց որ էլի, միշտ, հա։ էլի, Խաղաղության ձևը Գնանք, արանքում, ու այս արանքում որ ես մեղմում եմ, այս Փիրումյանը գնում գալիս է։ 300,000 էլ տվեք կամ ձեր հարսանիքը վարեմ ընթացքում արդեն խոսացել Այս է։ Փիրումյանը գնում գալիս է, ինձ կամաց ականջիս ասում է թող մեղված զանեմ սրան։ Ասում եմ Վաղինակ, դու այն կողմ գնա, ասում եմ, դու գործ չունես, էլի, դու մի խառնվի, ասում եմ։ Վաղինակ, մենակ դու ես, ես հա մեղմում գալիս է, ասում է ախպեր, թող մեղված զանեմ այդ տղին, էլի, ասում է, որ տեսա էլ արդեն շանս չկա, 15 րոպե բացատրեցինք, համոզեցինք, չէր որ ընկնում։ բան, ասի Վաղինակ զարկ։ Վաղինակ զարկ։